Երևանում մնացել են շատ քիչ թվով պատմամշակութային արժեքներ։ Այսօր փրկենք Երևանը քաղաքացիական նախաձեռնության հերթական հանդիպման ժամանակ հայտարարեցին մայրաքաղաքի ճակատագրով մտահոգվողները։ Հանդիպման նպատակը հերթական կոչներ իշխանություններին։ Երևանում դեռ մնացած պատմամշակութային հուշարձանները կանաչ տարածքները պահպանելու և անօրինական շինարարությունը կասեցնելու համար։ Դեռ 2005 թվականից քաղաքապետանը խոստանում է, որ պետք է հուշարձանները վերականգնվեն, որոնք որ քանդվել են թե Առամի փողոցի վրա, թե Բյուզան փողոցի վրա, թե Հուսիսայինի տարածքում Լալայանց փողոցի, բայց առայժմ ոչինչ չի արվել։ Հիմնական մեր պահանջն է, որ սառեցնել Երևան քաղաքի կենտրոնում ցանկացած շինարարական աշխատանքներ ի վնաս կանաչ տարածությունների եւ պատմական մեր հուշարձանների։ Երևանի ավականու ընտրություններից առաջ նախաձեռնության անդամները հիշեցնում են, թե ինչ ճակատագրի արժանացան Աֆրիկյանների եւ Պուշկինի 25 հասցեում գտնվող շենքերը։ Շենքը մեծ առումով իրենց ասրով այսպես պահպանվելու է, կտուրին լինելու է բացօթյա ռեստորան, ճարա, բայց ամբողջ այս հետևը սկսած այս Չայկովսկու դպրոցից մինչև վերջ, մինչև Արամի փողոց, Աֆրիկյաների շենքով մինչև գրեթե վերջ լինելու են երկու մեծ հյուրանոցներ։ Աֆրիկյաների շենքը արդեն համարակալված է, բարձրանալու ինտերիեր արդեն գոյություն չունի, եւ նմանատիպ շենքերը արժանանում են մաքսիմում ուժերի կազմակերպության Նախաձեռնության անդամները քաղաքային իշխանություններից պահանջում են կասեցնել կենտրոնում ապօրինի շինարարությունները, իսկ ընդդիմադիր ուժերին կոչ են անում մայիսի 5-ի ընտրություններից առաջ միասնական ծրագիր մշակել Երևանի փրկության համար։ Լիլիթ Առաքելյան, IPV